Երևանը մեկ տարի անց նորից վերածվել է բռնցքամարտի եվրոպական մայրաքաղաքի։ Այս անգամ մեզ վստահվել է Եվրոպայի երիտասարդների առաջնությունը։ 29 երկրից Երևանը եկել մոտ 300 բռնցքամարտիկ, նրանք կպայքարեն մեդալների 25 հավաքածուի համար։ Մրցաշարի բացման արարողությանը ներկա էին աշխարհահռչակ բռնցքամարտիկներ Վիգ Դարչինյանն ու Արթուր Աբրահամը, նաև տիտղոսակիր այլ մարզիկներ։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտի աշխարհի իննակի չեմպիոն Վիգ Դարչինյանը նշում է, որ այս միջոցառումը հերթական անգամ կխթանի մեր երկրում սպորտի մասսայականացմանը։ Շատ ուրախ եմ, մի քանի օր առաջ Եվրոպայի առաջնության աշտանգից, որ բոքսից իմ վաղտով զբաղներ չի եղել։ Շատ գուզնա ես իմ վաղտով զբաղներ ու կանայ Հայաստանի առաջնություն, Հայաստանում մասնակցել Եվրոպայի առաջնություն։ Շատ հաճելիա ու սպասում եմ, որ մեր տղաները լավ կմասնակցեն, ուզենան մի քանի հաղթանակ ունենանք, չեմպիոն ունենանք ավելի շատ։ Բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանն ընդգծել է, որ մարզիկներից սպասելիքները մեծ են, շեշտը դրել են ոչ միայն լավ առաջնություն կազմակերպելու, այլև լավ արդյունքներ գրանցելու վրա։ Երիտասարդների առաջնության համար բավական լավ միջոցառում են կազմակերպել, բայց ուզում եմ ասեմ, որ կարևորը բացման արարողությունը չի, կարևորը մեր մարզիկների մրցելյութն է, որ իրանք մասնակցեն լավ, լավ արդյունքներ ցույց տան ու բավարարեն թե մարզիկներին, թե իմ համար, ինչ ակնկալիքներ ունենք թիմից։ Եվրոպայի առաջնության առաջին օրը Հայաստանն ուներ մեկ մասնակից, որը մեկնարկեց տպավորիչ հաղթանակով։ Կերծաներկաշային Ալբերտ Հարությունյանը նոկաուտով հաղթանակ տունեց մոլդովացի Գրիգորի Չերյակովի նկատմամբ։ Մեր մարզիկի ձախ ձեռքի հարվածը բառացիորեն տապալեց մրցակցին ու մրցավարը դադարեցրեց մենամարտը։ Եվրոպայի երիտասարդների առաջնությունում տղաների պայքարում Հայաստանը հանդես կգա 13 աղջիկների մրցակցությունում 6 քաշային կարգում։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։